Vartuš, jaz zelo korac molorac kjehe. Jaz zelo carere Vartuš, je corere. Jaz zelo kjehi čampek Vartuš. Ara jaz gam hasnem zelo džengr kjehe du. Če gas je ta sara? Lev? Jaz katicat berelujem, da spasi. Jaz o gidem inč anevor. Ze sahin kharnem mirar. Գեղացի կարա, գեղոններ, լավ Վարդուշ, ալո, արա երա դրա ժամանակը չի, ինչ, ոս թե իմ ախրանային բրնում են, արա, վախ, վախ բալայան, վախ արա դու վերջը գործը կեղտոտ արեցիր էլի բալայան, լավ, Love, Yurik. Love, Yurik. Yes, sir. Ah, Şevcan, listen up. Forte, Sara. What's up, Gortarov? I'm going to go to the house. You Արա կարչ կապի, արա կարևոր գործերը թողել իմ անգելեսը դե թիթերեստ է կարում դու արա Ա, Շևջան, բայց դու ես ասել Արա լսի խաբար կա վր հետ, որ միլիցեքը սաղ մեր տղեքին հավաքել են Ոնց, ինչի համար, Շև Որ գլխների պարունակությունը ստուգեն Կանի քեզ էլ չեն ասելու, չեն հասցրել բաժին դավայ գնում ես օֆիս մինչև ես գամ Եղավ Շև, բայց շատ սիրես Ես տարսոր արա սրա, Վարդուշ ես ձեր գեղի ճամպեք արա, ես ճամպեք արա, ոխ,